Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Եվ նախորդ անգամ, երբ առիթ ունեցանք խոսելու, ասացիք, որ անպայման մասնակցելու եք ընտրություններին, արդեն որոշում ունեք, ինչ ձևաչափով, ինչ քննարկումներ ունեք։ Ամենայն հաջողությամբ երևի մենակ, նաև չենք բացառում դաշինքը, դեռ շուտ է երկրում իրավիճակը շատ արագ է զարգանում, բայց նաև ունենք նաև այն մոտեցումը, որ եթե ռեալ ձայների հաշվարկով հասկացանք, որ գոնե մեր կանխատեսումներով արդյունք չենք հասնում, կարող է մտնենք դաշինքի մեջ, որ ձայներ չփոշիացնենք, որտեղ դա ենք համարում իշխանության օգուտ։ Իսկ ունեք քննարկումներ, թե օրինակ որ քաղաքական ուժի հետ քննարկումները բավականին չէ, դա միայն առաջի ուժը, որ այդ քաղաքական որույթը դաշինք չենք կարող ունենանք, դա քաղաքացիական պայմանագիրն է։ Մնացած բոլորի հետ դրանցից ազատվելու համար քննարկել է։ Իսկ ունեք արդեն քննարկումներ եղել է որոշ ուժերի։ Քննարկումներ կան, բավականին ակտիվ է, բայց կներեք, այս պահին չեմ կարող ասել, քանի որտեղ վերջնական դեռ որոշում չկա, երկրորդ կողմի գործընկերների իրավունքները նույնպես փորձենք պաշտպանել։ Իսկ եթե այնուամենայնիվ որոշեք չմիանալ, դաշինք չկազմել, ձեր առաջին համարը կլինեք դուք։ Բնականաբար ես։ Եթե ինձ նորից կալանավորեն, կլինի Վահան Ավագյան։ Հասկանալի է եւ պարոն Դասիմ, քաղաքի խնդիրների մասին տեսանք ձյունահալվեց, ինչ կատարվեց Երևանի փողոցներում։ Ասեմ ձեզ, այդ վիճակը սարսափելի է, կարելի ասել ոչ միայն ամբողջ Երևան քաղաքը, ամբողջ հանրապետությունը ասֆալտազրկված է։ Ես ուղղակի ուզում հասկանամ, թե Երևան քաղաքը ունի այդքան ռեսուրս, որ կարողանա սա վերանորոգի, նորից պարկ, ասենց ասեմ ձեզ, իրանց գովաբանած ասֆալտը ընտրությունների նախաշեմին նույնպես իրանց լքեց։ Երեք Ավինյանը հայտարարեց, որ աղի հետևանքով է այդպես փոսեր առաջանում, ձնամաքրման աշխատանքների հետևանքով, ինչ է կարծում, ինչի հետևանքով էր սա, որովհետև նախորդ տարիներ ենք, չէ, աղ են ցանել ասֆալտի վրա, սա Ճիշտ ասած, ես բուն տեխնոլոգիաներին չեմ տիրապետում այդ աղի որաղն է ճիշտ, որաղն է սխալ, հիշում եմ, որ այն ժամանակ օգտագործում էր Ավանի աղի հանքի աղա։ Հիմա կարող է այս եվրոպական տեխնոլոգիաներով թազաբանեն բերել, մենք էլ ասիական պետություն ենք, մեր ասֆալտը չի դիմանում եվրոպական աղին, քայքայվում է։ Սա խոսում է ասֆալտի անորոշության մասին։ Միանշանակ, բնականաբար, այն ինչ որ միջև այդ ասեցի դա հումոր էր, եթե ասֆալտը որակով լիներ, հաստատ աղը իրան չէր կարող քայքայել։ Կարող են գալ այն եզրահանգմանը, որ Երևանի քաղաքապետարանի կողմից չի վերահսկում, թե ինչ որակի ասֆալտ է արվում։ Նայ խնդիրը որն է, ես ինչքան գիտեմ, վերահսկողությունը ոչ միայն Երևան քաղաքինն է, այլ հատուկ պոակ կա, որ այդ որակով եւ մնացածով է զբաղվում, որը որ շահում է կառավարության կողմից հայտարարված տենդերով։ Այսինքն այստեղ ամբողջը գցել Երևանի քաղաքապետարանի վրա, մենք կոպիտ ասած պատվիրատ ունենք, ընկերությունը ասֆալտապատումն է իրականացնում, բայց այդ ասֆալտապատման որակը հսկում է հատուկ պոակը, որը տենդերը շահում է կառավարությունից։ Նույնիսկ իմիջիալոց նաև այդ ապեզաների, շինթույլտվությունների ավարտական շենքերի վրա է։ Այսինքն այստեղ անկեղծ ասած այդքան խորը չեմ տիրապետում, բայց չեմ կարծում, որ մենք ունենք այդ վերահսկողական լծակը, որ գնանք ասֆալտի որակ ստուգենք, բայց փաստը մեկը ասֆալտը անորակ։ Փոքր շրջվելով թեմայից, երեք ինչպես շատերը որակեցին, պատմական այց եղավ Հայաստանում, ԱՄՆ փոխնախագահը եկավ Հայաստան, շատերը մեծ ակնկալիքներ ունեն այդ հանդիպումից, ինչ սպասել առհասարակ։ Ընդհանրապես կարող եմ ասել, որ 18 թվականին նույնպես պատմական այց եղավ, Անգելա Մերկելը եկավ Հայաստանի Հանրապետություն, 2 տարի հետո տվեցին Արցախը։ Հիմա Վենցի այցը, եթե այդ համատեքստում եմ նայում, ոնց որ թե Հայաստանի ժամանակն է մոտիկած։ Վատատես հայտարարություն։ Չէ, եթե խոսքը գնում է պատմական այցերին, Գերմանիայի կանցլերը նույնպես երբևիցե Հայաստան չէր եկել, եկավ Արցախը տվին։ Հիմա Վենցն է եկել, ինչ ենք տալու չգիտեմ։ Ամեն դեպքում շատերը հույս ունեն, որ հնարավոր է գերիների վերադարձ լինի։ Գերիները կվերադարձվեն այն ժամանակ, երբ որ Հայաստանի իշխանությունները սկսեն զբաղվել գերիներով։ Հայտարարում են, որ զբաղվում են գերիների վերադարձի աշխատանքներով։ Ոնց ասեմ ձեզ, իրանք հայտարարում են, որ Արցախ Հայաստանը եւ վերջ։ Եվ եթե տենց են զբաղվում, դրա համար գերիներն այնտեղ։ Այսինքն որևէ ակնկալիք չունեք։ Բացարձակ։ Ոնց ասեմ ձեզ,
կա հին ասացվածք, ոչ թե ասացվածք, այլ իրական խոսքեր, որ դեռ հնչել են առաջի հայկական հարցի ուսումնասիրման ժամանակ, իսկ թվում է դուք էլ այդ խորազային ծանոթ կլինեք, որ Անտանտայի նավերը չեն կարող բարձրանալ Դիլիջանի բոլորանները, դա վերջի ինտերպրետացիան է, իսկ այն ժամանակով որ հայկական լեռնաշխարհում չեն կարող նավարկել։ Հիմա ամերիկյան նավերը Հայաստանից շատ հեռու են։ Նրանք չեն կարող մեզ ապահովել։ Անկախ իրենց ֆինանսական որևիցե ներդրումներից։ Եվ էներգետիկ ոլորտում ստորագրվեց փաստաթուղթ համագործակցության դրա հետ կապված եւս որևէ ակնկալի։ Բացարձակ։ Ես սենց ասում եմ, այլ որ քան ասում եք սա ստորագրվեց, նա ստորագրվեց, ընդհանրապես նայեք Ուկրաինային, քանի նմանատիպ համաձայնագրեր, ընդ որում նաև ռազմական, կնքել է նույն Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի հետ։ Ինչա կատարվում Ուկրաինայում։ Այսինքն այդ թղթերը որևիցե ապահովություն չեն տալիս։ Ընդհակառակը այդ ովքեր որ պիտի ապահովեին Ուկրաինայի անվտանգությունը, այսօր իրան ասում են դե պարտվել ես պիտի տաս։ Ինքը քիչ իրատեսական լինենք, էլի հա կարելի է լուրջ ճառեր ասել քաղաքական ոլորտներում, բայց փաստը մնում է փաստ։ Խնդիրը այդտեղ այն է, թե հայկական կողմից ստորագրում ով է, այսինքն եթե այլ Ես կարծում եմ խնդիրը ընդհանուր գեոպոլիտիկական է մեկ, նաև երկրորդը թե ով է հայկական կողմից ստորագրում։ Որտեղ եթե ցենց ասեմ, այդ ստորագրությունն էլ արժեք ունենա, որը ցավոք սրտի մեր դեպքում այսօր չունի։ Նույնիսկ հասարակ քաղաքացիական կյանքում մարդ եթե անընդհատ փոխում է իր խոսքը, նույնիսկ կենցաղային հարցերում նա որևիցե արժեք չունի։ Ոչ ընտանիքում, ոչ հասարակության մեջ, ոչ էլ առավել ևս արտաքին քաղաքականություն։ Նման փաստաթղթեր ստորագրելուց հետո ամբողջ ԿՊ կուսակցությունը մշտապես հանդես է գալիս հայտարարություններով, որ Հայաստանում արդեն խաղաղություն է, ցանկացած հարցի պարագայում օրինակ են բերում այն, որ արդեն մի քանի տարի է դիրքերում չի լինում կրակոցներ, զոհեր չեն ունենում։ Առաջինը քանի տարին մի քիչ շուտ են ասում, մեկ, երկրորդը ինչ վերաբերում է խաղաղությանը, ընդհանրապես կարող են պատասխանել հետևյալ կերպ. Հիմա Արցախում էլ է խաղաղություն, կրակոց չկա, ոչ մի բան չկա, հայ չկա ուղղակի։ Այսինքն ԿՊ-ի վերած խաղաղությունը Հայաստանի Հանրապետության համար լինել է նույնը։ Ինչը կարծում հնարավոր կլինի այս ընտրություններով փոխել իշխանություններին, այնպես անել, որ ԿՊ-ն նորից չվերարտադրվի։ Իհարկե հնարավոր է, ընդհանրապես պետք է ընդդիմությունը համախմբի։ Մի կողմ դնեն իրենց ամբիցիաները, այնպես չի որ բոլորը պիտի դառնան վարչապետներ կամ իրանք միակն են։ Առավել ևս երբ որ գործ ունենք ուժերի հետ, որոնք արդեն իսկ կառավարել են, որի արդյունքն եղել է Նիկոլ Փաշինյան վարչապետը։ Գոնեցած բոլորս Քավլիցի գոյություն ունեն նոր ուժեր, պետք է համախմբենք դրա շուրջ։ Հիշեք 1996 թվականի նախագահական ընտրություններին ընդդիմությունը կարողացավ, ճիշտ է, չկարողացավ գրանցի հաղթանակի արդյունքները։ Հիմա ժամանակներն էլ են փոխվել առաջվա մեջ։ Բայց միանայք մի բանի շնորհիվ, որ վերջի պահին բոլորը միավորվեցին Վազգեն Մանուկյանի շուրջ։ Հիմա եթե նույնը եղավ, կարծում եմ միշտ էլ հնարավոր է։ Երկրորդը ես չեմ կարողանում հասկանալ, որ այսինքն հնարավոր է իրան փոխել, թե չէ, իսկ չի հնարավոր։ Սկսենք դրանից։ Ասենք նույն ձևի մոտիկացանք Արցախին, որ հնարավոր չէ Ադրբեջանին հաղթել, դրա համար եկեք Արցախը տանք։ Հիմա հնարավոր չի Նիկոլին հաղթել, եկեք Հայաստանից արտագաղթել։ Պայքարն է ծնում հույս եւ իրավունք։ Հիմա խոսույթ են շատ քաղաքական ուժեր, օրինակ որ հայտ են ներկայացնում մասնակցելու այս տարվա ընտրություններին, իրենց հայտարարություններում ասում են, բայց օրինակ երկրորդ, երրորդ նախագահները չպետք է մասնակցեն, սա չպետք է մասնակցի ինչ-որ առաջարկներ են հնչեցնում։ Այդ պայմաններում հնարավոր է, որ ընդդիմությունը համախմբվի։ Իհարկե։ Հիմա պատկերացրեք մի հատ իրավիճակ, լավ, դիցուկ X ուժ, որի շուրջ հավաքվել են բոլորը, լավ, իրաց չեն միացել երկու նախկին նախագահները։ Այսինքն գնում ենք ընտրապայքարի 4 ուժը, գործող քաղաքացիական պայմանագիր, այդ միավորված ուժը եւ Ռոբերտ Քոչարյանն ու դիցուկ Սերժ Սարգսյանը։ Ըստ ձեզ, քանի րոպե հետո Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը կդառնան Նիկոլական։ Ինձ որ իրանք այդ հարցում խոչընդոտ չէ։ Եթե բոլորը 100 քանի կուսակցություն, եթե բոլորը միավորվեն, լավ, ճնշող մեծամասնությունը միավորվեն մի ուժի կողքը, որը կլինի ակնհայտ ընդդիմադիր, մնացած բոլորը, որ կփորձեն ինքնուրույն ինչ-որ խաղեր տալ, առավել ևս որ նման առերևույթ մեղադրանքներ արդեն հնչեցվել են,
ավտոմատ կերպով կդառնան ԹՊ-ի սատելիտները, ըստ դրա իրենց վարկանիշը ճիշտնի ավելի զրենք է։ Նույնպես լուծում է։ Հիասթափել պետք չէ։ Եվ շնորհակալություն։